Եթերում իրական լուրերի հիմնական թողարկումն է, ես եմ Ակարապետյանն եմ, բարի երեկո։ Հայ-ադրբեջանական սահմանին գիշերը պահպանվել է հարաբերական անդորը, հակառակորդը չի վախեն Զորուտ, Մովսես, Պարավաքար ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերի առանձին հատվածներում հրաձգային զինատեսակներից խախտել է հրադադարը 4 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով 28 կրակոց։ 3 հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի մասնագետներն ուղևորվել են Տավուշ խաղաղ բնակավայրերի վրա արձակված, սակայն չպայթած արկեր և զինամթերք հայտնաբերելու և վնասազերծելու նպատակով։ Ուշ երեկոյան աշխատանքային խորհրդակցություն է կազմակերպվել Հանրապետության վարչապետի խորհրդական Ռոբերտ Ղուկասյանի գլխավորությամբ։ Պաշտպանության նախարարության խոսնակը տեղեկացրել է, որ առավոտյան խումբը մեկնել է Չինարի գյուղ։ Աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Բացահայտվել են Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից տեղեկություններ ստանալու փորձեր։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատակիցներն օգտագործում են Հայաստանի տարբեր բջջային օպերատորների հեռախոսահամարներ և դրանցով զանգահարելով Հայաստանի քաղաքացիներին անկախ հետազոտություններ անցկացնելու պատրվակով կատարում են սոցհարցումներ Հայաստանում, հատկապես զինված ուժերում տիրող իրավիճակի վերաբերյալ հետախուզական բնույթի տեղեկություն ստանալու համար։ Ծառայությունը կոչ է անում կապ չհաստատել, տվյալներ չփոխանցել կամ չպատասխանել կասկածելի հեռախոսազանգերին, իսկ անկախ հետազոտությունների հարցումներին պատասխանել միայն զանգահարողի ինքնությունը պարզելուց և դրանում համոզվելուց հետո։ Մոսկվայում ադրբեջանցիները հարձակվել են հայերի վրա։ Ռուսաստանի հայերի միության անդամ Դավիթ Տոնոյանը ֆեյսբուքյան էջում գրել է, որ ադրբեջանցիները դանակով հարվածել են նաև իր ընկերոջը։ Ռուսաստանի հայերի միությունը ֆեյսբուքյան էջում տեղեկացրել է, որ գիշերը ձերբակալվել է 50-ից ավելի ադրբեջանցի։ Ձերբակալվածներին մեղադրանքներ են առաջադրվելու խուլիգանության և ազգամիջյան թշնամանք բորբոքելու համար։ Միությունը կոչ է անում հայ համայնքի ներկայացուցիչներին այս օրերին լինել զգոն և չտրվել սադրանքների։ Այժմ համաճարակի մասին հաստատվել է կորոնավիրուսի 451 նոր դեպք, ապաքինվել 490 մարդ, գրանցվել է մահվան 4 դեպք։ Պացիենտները եղել են 65-ից 89 տարեկան, ունեցել ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Մինչև այսօր գրանցվել է 36613 դեպք, բուժվում է 9969-ն, մահացել է 692 մարդ։ Մտել ենք կորոնավիրուսի ճգնաժամը հաղթահարելու փուլ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ֆեյսբուքյան լայվով անդրադարձել է համաճարակային իրավիճակին։ Ակտիվ դեպքերը հունիսի 14-ից հետո առաջին անգամ քիչ են 10,000-ից։ Տեմպի անկումը պայմանավորված է հակահամաճարակային կանոնների պահպանմամբ։ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ հորդորել է տուրք չտալ այդ անպատասխանատու հայտարարություններին, որովհետև դիմակի կրումն ունի անկյունաքարային նշանակություն։ Վարչապետը համախմբվածության կոչ է արել, որպեսզի աշնանը հնարավոր երկրորդ ալիքին պատրաստ լինենք։ Հիմքեր կան պնդելու, որ մենք ոչ միայն մտել ենք կորոնավիրուսային ճգնաժամը հաղթահարելու փուլ, այլև աշնան հնարավոր երկրորդ ալիքի համաշխարհային կանխատեսվող երկրորդ ալիքի նկատմամբ կարող ենք ավելի լավ դիմակայունություն ունենալ։ Եվ հիմա ինչի համար եմ եթեր մտել, ոչ թե ուղղակի սա արձանագրելու, շատ թե քիչ լավատեսական այս լուրը ձեզ հետ կիսելու համար, բայց ես նկատեցի, որ այս լուրերի ֆոնին շատ կրկին ակտիվացել է այն հակահամաճարակային PR արշավը, որտեղ տեսնում եմ, որ էլի հակադիմակային շարժումներ են սկսվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես ուզում եմ մենք հստակ արձանագրենք, թե ինչն է պատճառը, որ մենք տեմպի առնվազն որոշակի անկում ունենք։ Պատճառը միանշանակ հակահամաճարակային միջոցառումների պահպանումն է, որի գագաթնակետը դիմակների կրումն է։ Ինչքան է սա տհաճ է մեզ համար, ժողովուրդ ջան, բոլորիս համար էլ տհաճ է։ Ինձ համար էլ է տհաճ, որ դիմակ եմ կրում։ Սկսած մեքենայից, վերջացրած մնացած տեղերով։ Խորհրդակցություններին եւ այլն, բայց ակնհայտ է, որ այս դինամիկան մենք ունենք միայն ու միայն, այսինքն չասեմ միայն, բայց հիմնականում դիմակի կրման որոշակի կարգուկանոն ունենալու պատճառով եւ շնորհիվ։
Եվ օրինակ մեկնաբանություններ կան, որ եղանակը, տաք եղանակը նույնպես դեր ունի։ Ենթադրաբար հնարավոր է դեր ունի, բայց մենք օրինակ հունիսի սկզբներին հետևում էինք, թե այն երկրներում, որտեղ այդ պահին բարձր ջերմաստիճաններ 35, 40 եւ այլն, այնտեղ ծավալվում էր ալիքաձև, շատ մեծ տեմպերով ծավալվում էր։ Եվ ուզում եմ միանշանակ ասել, որ այս վիճակագրությունը մեզ ոչ թե պետքա թուլացնի, այլ ընդհակառակը մեզ պետքա քաջալերի, որպեսզի մենք հակահամաճարակային կանոնները ավելի լավ պահենք։ Հակառակ դեպքում մենք նորից հետ ենք գլորվելու հունիսյան իրավիճակի մեջ։ Եվ իմ կոչն է, խնդրանքն է ձեզ, որ խնդրում եմ տուրք չտաք այդ անպատասխանատու հայտարարություններին, որովհետև դիմակի կրումը մեր հակահամաճարակային այս բանի մեջ, պրոցեսի մեջ ունի անկյունաքարային նշանակություն։ Ես չեմ ասի, որ դա միակ գործոնն է, որը նպաստում է, որպեսզի մենք որոշակի կայունություն եւ տեմպի նվազում ունենանք, բայց անկյունաքարային նշանակություն ունի։ Եվ իմ կոչն է, որպեսզի մենք այս հարցում ավելի ու ավելի համախմբվենք, որպեսզի մեր նպատակը եւ խնդիրը ինչ է, որպեսզի աշնանը մենք լինենք ոչ միայն մեր չափանիշներով, այլև համաշխարհային առումով ավելի պատրաստ լինենք հնարավոր երկրորդ ալիքին։ Սա շատ կարևոր եւ սկզբունքային հարց է։ Խնդրում եմ ամենևին զգոնությունը մի թույլատրեք։ Մեր երկրում արդեն 700-ին մարդ է մահացել կորոնավիրուսից, սիրելի հայրենակիցներ, պատկերացնում եք այդ թիվը։ Եվ սա շատ սարսափելի վիճակագրություն է, եւ խնդրում եմ ձեզ, մի տուրք չտաք այդ բաներին, այդ հայտարարություններին։ Ուրեմն դիմակի կրումը կարևոր դեր ունեցել այստեղ, կարևոր դեր բիզնեսը պետք է ասել, որ բավականին կարգապահ է։ Եվ ընդհանրապես մեր բոլորի գիտակցությունը, այն որ այդ մարդիկ, ովքեր մահացել են, իրենց կյանքով նաև մեր բոլորի զգոնությունը բարձրացրել են, բայց էլի իմ խնդիրը հետևյալն է, խնդրում եմ տուրք չտալ այդ անպատասխանատու հայտարարություններին։ Եթե դիմակի հետ կապված փոփոխություն լինի անելու, մենք առաջինը դա կշտապենք անել եւ հայտարարել։ Եվ մենք ուզում եմ վստահեցնել, որ մենք միշտ այս ընթացքում միշտ բոլոր հնարավոր թույլատումները կանոնների, որոնք այդ պահին հնարավոր են եղել, մենք դա արել ենք։ Եթե մենք դա չենք անում, ուրեմն դա այս պահին հնարավոր չի կամ խելամիտ չի։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսի 6 նոր դեպք, վարակակիրներից 5-ը Ստեփանակերտից են, նախկինում հաստատված տարբեր օջախների կոնտակտավորներ, 1 դեպք էլ հայտնաբերվել է Ասկերանի շրջանի Այգեստան համայնքի բնակչի մոտ։ Մինչև այսօր գրանցվել է 193 դեպք, 147 մարդ հաղթահարել է հիվանդությունը։ Փաստացի բուժվում է 46-ը, մեկուսացված է 98 քաղաքացի։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 15.5 միլիոնի, ավելի քան 9.5 միլիոն մարդ ապաքինվել է, մահացել է 636,000-ը։ Բրազիլիայում մեկ օրում ռեկորդային 67,860 դեպք է հայտնաբերվել, երկիրն աշխարհում երկրորդն է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ հայտարարել է, որ կորոնավիրուսի դեմ մարդիկ կկարողանան պատվաստվել 2021 թվականից ոչ շուտ։ Կառույցն այժմ աշխատում է բոլորի համար պատվաստանյութի հավասար հասանելիություն ապահովելու ուղղությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ տեղի է ունեցել խորհրդակցություն, քննարկվել է ֆինանսների նախարարության 2019 թվականի գործունեության հաշվետվությունը։ Ոլորտի պատասխանատուն զեկուցել է հարկաբյուջետային քաղաքականության, ֆինանսների արդյունավետ կառավարման, պետական պարտքի կառավարման ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Անդրադարձ է եղել գերատեսչության կողմից իրականացվող բարեփոխումներին։ Վարչապետը շեշտել է պետբյուջեի ծախսային ծրագրով նախատեսված միջոցառումների ժամանակին իրականացման նպատակով անհրաժեշտ լրացուցիչ մեխանիզմների ներդնման կարևորությունը, ինչը թույլ կտա ավելի կանխատեսելի դարձնել միջոցների ծախսման ընթացքն ու կառավարումը։ Ստամբուլի Սուրբ Սոֆիայի տաճարում առաջին նամազն է հնչել, մասնակցել է մոտ 500 մարդ, այդ թվում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Նամազի ընթացքում քրիստոնեական խճանկարներն ու որմնանկարները հատուկ լուսավորությամբ ստվերվել են կամ վարագույրներով ծածկվել։ Հիշեցնեմ, տաճարի կարգավիճակը փոխելու նախաձեռնության արձագանքել էր ՅՈՒՆԵՍԿՕ-ն, հիշեցնելով, որ տաճարն ընդգրկված է համաշխարհային ժառանգության ցանկում որպես թանգարան։ Հայաստանի արտգործնախարարությունը նույնպես մտահոգություն էր հայտնել տաճարին թանգարանի կարգավիճակի շնորհումը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային
ժառանգության ցանկում ընդգրկումը հնարավորություն են տվել դարձնել այն ոչ թե քաղաքակրթությունների բախման, այլև գործակցության եւ մարդկության միասնության խորհրդանիշ։ Ցավով պետք է արձանագրել, որ Թուրքիայի իշխանության որոշումը փակում է պատմության այդ կարևոր խորհրդանիշի եւ առաքելության էջը։ ՌԻԱ Նովոստի գործակալությունը հայտնում է, որ Ռուսաստանն օգոստոսի 1-ից վերսկսում է ավիահաղորդակցությունը, այս մասին հայտարարել է վարչապետ Միխայել Միշուստինը։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին հանրապետության տարածքում վաղը կեսօրից հետո շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 5 նիշով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնում է, որ ուլտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը նորմայից բարձր է լինելու, հետևաբար խորհուրդ է տրվում ժամը 11-ից 17 նկատ ժամանակահատվածում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Դուք դիտում եք իրական լուրերի հիմնական թողարկումը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում ամենայն բարիք։